Հերթական ռեկորդ այս անգամ համաշխարհային։ Արտակարգ իրավիճակների նախարարության Վանաձորցի Հրշեջ Փրկարար Զորիկ Պողոսյանը 175 կիլոգրամ ծանրաձող նուսերի վրա նստած քայլել է 2 մետր, այնուհետև կատարել շրջադարձ և կարողացել կանգնել ու առանց հանգստի 8 անգամ կատարել կքանիստ վարժությունը։ Սա չափազանց վտանգավոր վարժություն է, 175 կիլոգրամը փորձեցի 1 մետր 90 սանտիմետր քայլել, ուսերիս վրա դրված նստած վիճակով, որից հետո կատարել շրջադարձ, այդ շրջադարձը արդեն իսկ իրենից շատ վտանգավոր վարժություն է, բայց ինձ մոտ իմ կամային հատկանիշների և կամքի ուժի շնորհիվ ստացվեց և սահմանեցի Գինեսի ռեկորդ։ Զորիկի համար սա թվով արդեն 5-րդ համաշխարհային ռեկորդն է։ Առաջին ձեռքբերումը գրանցել է դեռևս 2020 թվականին, իսկ 2021-ին շրջանցել էր թուրք մարզիկի կատարած ռեկորդը։ Այս անգամ գերազանցել է սեփական ռեկորդը։ Դա ինձ համար էլ ավելի մարտավորեցնող է, քանզի գիտեի, ով է նախկինում կատարել այդ ռեկորդը, և այսպես ասած ջանք ու եռան չխնայեցի և կարողացա հաղթահարել 170 կիլոգրամանոց ծանրաձողը ուսերից վրա դրված, կարողացա քայլել մոտավորապես 2 մետր և բարձրացա 9 անգամ կարողացա կքանստել։ Լոռու մարզային փրկարարական վարչության բացօթյա տարածքում անցկացված միջոցառմանը ներկային Հայաստանի ձյուցազնագրքի և Գինեսի ասոցիացիայի ղեկավար Վարդան Թովմասյանը, արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության տնօրեն Արմեն Գասպարյանը և տնօրենի տեղակալ Տիգրան Պետրոսյանը։ Մարդու հնարավորությունների անսահմանությունը, որ գերազանցումը, դա ինձ համար ռեկորդների ռեկորդն է։ Նա ինչ-որ մեկի ռեկորդը չգերազանցես, նա ինքը իր հետ է հնարավոր կռիվանով, իր կռիվը ասած ծանրաձողի հետ է, ոչ մեկի հետ չի։ Եվ ամեն անգամ ինքը զարմացնում է տարբեր վարժություններ կատարելով, տարբեր ծառայություններ բարձրացնելով։ Ավելի քան 400 հայ ձյուցազուններ ընդհանուր առմամբ սահմանել են 1200 ռեկորդ։ Զորիկի այս ռեկորդը 1300-րդն է։ Հաջորդ ռեկորդը Հրշեջ Փրկարարը նախատեսում է գրանցել այս տարվա սեպտեմբերի 4-ին, արտակարգ իրավիճակների նախարարության աշխատակցի և իր ծննդյան օրը։ Այդ օրը արտակարգ իրավիճակների նախարարությունում կփորձեմ սահմանել արդեն իսկ նոր ռեկորդ, որը կլինի անակնկալ, պետք է միայն Աստուն փառք անվնաս մարզումներ կատարել, որպեսզի այն ստացվի։ Զորիկ Պողոսյանն այս տարվա փետրվարին արժանացել էր միջազգային կարգի սպորտի վարպետի կոչման, իսկ իր բոլոր ռեկորդները նվիրում է 2020 թվականի պատերազմի բոլոր հերոս նահատակների հիշատակին։